Շապատվալուրերի ամփոփիչ թողարկումն է։ Մարզում նոյեմբերի 4-ին առաջին անգամ անցկացվեց միասին Սյունիքի համար աշխատաժողովը։ Միջոցառմանը մասնակցում էին Սյունիքում տարբեր ծրագրեր իրականացնող միջազգային կազմակերպություններ, Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դեսպանությունների ներկայացուցիչներ, համայնքապետներ, պաշտոնյաներ եւ այլն։ Հանդիպման մանրամասները Արմինե Հարությունյանի տեսանյութում։ Սյունիքյան իրականության մեջ տեղի ունեցող արագ զարգացումները առաջնահերթությունների փոփոխություն են պահանջում, իսկ եթե դրանք չեն համակարգվում մեկ կետից, ապա արդյունավետության պակաս է զգացվում։ Հենց այս ամենը կանխելու նպատակով էր նոյեմբերի 4-ին Սյունիքի մարզպետարանը մեկ հարկի տակ հավաքել մարզում ծրագրեր իրականացնող միջազգային կազմակերպությունների, Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դեսպանությունների ներկայացուցիչների, համայնքապետերի ու շահագրգիռ այլ անձանց։ Հանրապես համակարգված աշխատանքը ամենակարևորն է, որտեղ էֆեկտիվությունը բարձրանում է միայն, եթե մենք համատեղ միասին մեկ նպատակին ենք գնում։ Այլապես առաջնահերթությունները կարող են սահմանվել տարբեր կազմակերպությունների կողմից տարբեր կերպ։ Եվ սա առաջացնում է ճակերտավոր քաոս ներդրումային կամ ծրագրային դաշտում, որն էլ բերում է շատ ավելի փոքր արդյունավետության։ Մեր գյուղերին ոչ թե նվիրատվություններ, այլ երկարաժամկետ ծրագրեր են հարկավոր։ Կապանի համայնքապետ Գևորգ Փարսյանը 2020-ից հետո մարզկենտրոնի տարածաշրջանում ստեղծված խնդիրներն ավելի պատկերավոր ցույց տալու համար խոսեց թվերով։ Այլևս չեն Մարզային մակարդակում բոլոր այսպես ասած խաղացողներին համակարգելով ստեղծել մեկ ընդհանուր հարթակ, որտեղ հետագա համատեղ աշխատանքի, տեղեկատվության փոխանակման, ծրագրերի արդյունավետության չափման, նոր ծրագրերի գաղափարների գեներացման հնարավորություն կստեղծվի։ Հենց այս նպատակով Հանրապետությունում առաջին անգամ նման ձևաչափով անցկացվեց միասին Սյունիքի համար աշխատաժողովը։ Այստեղ խնդիրն է, որ մարդիկ նախ ճանաչեն բոլոր այն կազմակերպություններին, ովքեր այդ ոլորտում են աշխատում, և օրինակ տեսեք, եթե մեկ կազմակերպություն գալիս է, մի քանի համայնքներում շրջում է և ինքը որոշում է, որ առաջնահերթ է համարվում X գյուղի ինչ-որ բուժկետի վերանորոգում կամ այլ ինչը, բայց իրենք չեն տեսնում ամբողջ պատկերը, այդ ողջ պատկերը տեսնելու համար պետք է մարսխորութի նիստերի միջոցով, որ ասում ենք դրա ամբողջ ճեյությունը, որ ամբողջ ինֆորմացիան կենտրոնացում է եւ հստակ երևում է, թե հենց այս պահին որտեղ են հրատապ ծրագրերը։ Բազմաթիվ ծրագրեր կան, որ շատ հրատապ իրականացնեն խոզնավարում, բայց իրականացում են մեկ այլ բնակավայրերում, ավելին հարևան բնակավայրերում արվում են, որովհետեւ իրարից անկախ են։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարար Վաչե Տերտերյանի խոսքով այս ձևաչափով հանդիպումը հատկապես Սյունիքի համար կարևոր է, բայց ցանկալի կլինի, որ այն վարակիչ ու օրինակելի դառնա նաև մյուս մարզերի համար։ Սա նշանակում է, որ մեր գործընկերները մեզ հետ միասին կարևորում են Սյունիքը որպես ռազմավարական տարածաշրջան, մարզ, և կարևորում են նաև, ես սա ուզում եմ բարձրաձայն և բաց տեքստով ասել, նաև հիմնախնդիրները, որոնք որ կան Սյունիքում։ Ինչքան կայուն լինի Սյունիքը, ինչքան կայուն լինի համայնքները, ինչքան լավ լինեն ենթակառուցվածքները, ինչքան մարդիկ ապահով զգան իրենց, այնքան կլինի կայուն Սյունիքը։ Ես դեռ չեմ ասում մյուս քաղաքական անուղակի էֆեկտների մասին, վերջաշով ես բոլոր ներկայացուցիչները ներկայացնում են երկրներ, միջազգային կառույցներ, բավականին ակտիվ ներգրաված տարբեր պրոցեսներում և իրենց այստեղ մասնակցությունը ինչ-որ բանի մասին խոսում է։ Այս տարիներին շատ ծրագրեր են մարզում իրականացրել դոնոր կազմակերպությունները, և դրանց մի մասը այլևս չի գործում, որովհետև համակարգված չեն արվել աշխատանքները։ Եթե մի գյուղում ոռոգման համակարգ է արդիականացվում, իսկ մեկ այլ գյուղում առանց այդ խնդրի լուծման բարձրաժեք մշակաբույս ցանվում, ապա նախաձեռնությունն անարդյունավետ է դառնում, նշում է Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանը։ Այսքան կատարվածից հետո դեռ բավականին շատ խնդիրներ կան, որպեսզի բերենք, վերականգնենք այն, ինչ որ կորցրել ենք տնտեսական, սոցիալական, ինչու ոչ նաև առողջապահական իմաստով։ Եթե մենք չկազմակերպված, չհամակարգված և բարձր որակով ու ամենակարևոր օպերատիվ չանենք, բնականաբար դրա էֆեկտը շատ ավելի բացասական է լինելու հետագայում։ Այս իմաստով ոչ թե տեսլականը, այլ իմ նպատակն է, որ բոլոր օղակները համատեղ
միասին նպատակը սահմանեն եւ հասնեն։ Նպատակը իրականություն դարձնելու համար սեղմ ժամկետներում ստեղծվելիք աշխատանքային խումբը պետք է հնարավորինս բացահայտի համայնքների խնդիրները, մատնանշի դրանց լուծման ուղիները, որից հետո կսկսվի համագործակցությունը, իսկ դրանց պտուղները կհաշվեն հաջորդ տարվա աշխատաժողովում։ Տևական ժամանակ է Սիսիանում գործում է բեռնատաների կշռման հսկիչ կետ։ Սեպտեմբերի 13-ի ռազմական գործողությունների արդյունքում գործառույթը որոշակի ժամանակով կասեցվել է, այն վերսկսվել է հոկտեմբերի 20-ից։ Օրական 200-ից 271 մեքենա է անցնում հսկիչ կետով, 15-ից 20-ի մոտ արձանագրվում են խախտումներ։ Ճանապարհի այդ հատվածում եղել է մեր նկարահանող խումբը։ Տրանսպորտային միջոցի սրնիների վրա ծանրաբեռնվածություն չկա։ Ունի 5 սրնի, որոնք նորմայի մեջ են, երկրորդ եւ երրորդ սրնիները տանող սրնիներն են, որը չի ապահովում նաեւ սահմանված 5.5 տոնաները։ Այդ սրնիները նորից նորմայի մեջ են, չեն ապահովում սահմանված ստանդարտը եւ թույլատրելի առավելագույն զանգվածը 40,000 տոնան։ Ապահովված չէ, որը կազմում է 38,000 ծանրաբեռնվածություն, որը խախտում չունի։ 5 սեռնիով մեքենայի վարորդը կարող է հանգիստ շունչ քաշել։ Առանց ստուգանվելու է շարունակելու ճանապարհը։ Հոկտեմբերի 20-ից քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմինը Սիսիանի կշռման անշարժ կետում վերսկսել է ծանրակաշ եւ մեծ եզրաչափերով տրանսպորտային միջոցների նկատմամբ վերահսկողական գործառույթների իրականացումը։ Խախտումները այսօր պետքա ասեմ, ինքը ահագին փոքրացել է թիվը, նախկինում մոտարապես կրկնակի բարձրացել է կարկնակի անգամ, այսօր խախտումները տոննայից միջև 3-4 տոննա, այդ դա է, կարծում դա էլ կվերանա ժամանակի ընթացքում։ Միջպետական ճանապարհի Սյունիքի մարզի հատվածը հանրապետությունում ամենածանրաբեռնվածն է։ Օրական նախատեսված 150-ից 160 բեռնատար մեքենայի փոխարեն հսկիչ կետում կշռում են 200-ից 270-ը, որից մոտ 15-ից 20-ը խախտում է սահմանված քաշի չափը։ Ըստ օրենքի 3 սեռնիով բարձված մեքենայի թույլատրելի առավելագույն քաշը 26, 4 սեռնիովը 32, 5 եւ ավելին 40 տոննա պետք է լինի։ Վարորդները դժգոհում են սեռնիներով կշռման եղանակից, պատճառաբանելով հատկապես այս մարզի ճանապարհներին չափորոշիչով մեքենան բարձելու դեպքում վարելիս դժվարություններ են առաջանում։ Քաշող սեռնի վրա մեքենաբանը վարորդների այդ խնդիրը, որ բարձրացնում են, նաև կարող եմ ասել, որ որոշակի արդարացված է, ինքը քաշող սեռնի մի քիչ ծանր պետք է լինի, որպեսզի կարողանան այս ճանապարհներով երթևեկել կենել։ Կշռման կետում մեզ հանդիպած վարորդները չցանկացան տեսախցիկի առաջ խոսել, բայց իրենց առաջարկներն ունեն. կշռումը կատարել ոչ թե սեռնու բեռնվածության հաշվարկով, այլ մեքենայի ամբողջական քաշով։ Բացի դրանից քաշի ստուգումը նաև խցանումների պատճառ է դառնում եւ ճանապարհի վրա ավելի շատ ժամանակ են կորցնում։ Տեսչական մարմնի տարածքային բաժնի պետ Գրիգոր Օհանջանյանը նշում է, խնդիրներին տեղյակ են, առաջիկայում օրենքի կետերում վերանայում կլինի։ Զամերա հիմա գալիս դեմներս, նաև տարածքը դիտեք, անվտանգության խնդիր կա, կարծում եմ որոշակի լուծում կունենանք, միգուցե որոշակի հատված ավտոների դակումենտները, փաստաթղթերը կստուգվի, մեքենաները կնկարվի, առանց կշռման բաց կթողվեն։ Հավանաբար փոփոխություններ կլինեն նաև տուգանքի չափում։ Արդարացի չէ սահմանվածից 1 տոննա ավելին բարձածին էլ 200,000 դրամ տուգանել, կրկնակի գերազանցողին էլ։ Հավելենք նաև, որ հիմնականում գերբեռնված են լինում այն մեքենաները, որոնց վարորդները գումար վաստակում են բեռան հաշվարկով։ Եթե սահմանվածին հետևում ենք, ապա ծախսերը հանելուց հետո ձեռնտու չի դառնում բեռնափոխադրմամբ զբաղվելը, պատճառաբանում են նրանք։ Մինաս Պապյան փողոցի թիվ 17 շենքի բակի նորոգումը ընդգրկված է համայնքապետարանի գալիք աշխատանքների ծրագրում, իսկ մինչ այդ բնակիչները տուժում են գարշահոտությունից, քանի որ անհայտ է, թե ում պատասխանատվության ներքո է վթարված հատվածը, պատմում է Անի Գրիգորյանը։ Վեոլիա ջուր ընկերության աշխատակիցների հերթական այցն է Մինաս Պապյան համար 17 շենքի բակ։ Բանն այն է, որ կոյուղու հերթական խցանման պատճառով կեղտաջուրը լցվել է նկուղները։ Հերթական մաքրումից մինչև հաջորդ խցանումը երկար չի տևում, իսկ նկուղներից եկող խոնավությունն ու գարշահոտությունը հանգիստ չեն տալիս շենքի բնակիչներին։ Խնդիրը վաղուց է, այս 3 շենքերի բակերով անցնող կոյուղագիծը
ամբողջությամբ վնասվել է։ Նկուղ այս պահին լցվել է ամբողջությամբ կոյուղաջրով, եւ մենք տան ունենք անչափահաս երեխաներ, նպուղում ենք, պահում ենք մեր պահածոները, ձմեռվա սնունդը, եւ նկուղ օգտագործվում է նաեւ որպես ապաստարան։ Այս հարցին ծանոթ են եւ քաղաքապետարանը, եւ ջրմուղը, նույնիսկ մարսպետը։ Հիմա մենք խնդրում ենք պատկամարմիններին անհապաղ այս հարցին լուծում տան։ Բնակիչներից յուրաքանչյուրը խնդրի ցակման իր վարկածն է առաջ քաշում։ Շատ շտենց է։ Միշտ է տուսլակեմ մենքա եկան դա քանդա գյումջում են դուրբան լավ չսարքա, ինչ նա սախտուս ատամ առաջնի չիլա տրնում պատվալը։ Մենք սա նոր ատի է տրած։ Էս վերջում է քանդալն, էս դուրբեք ջրին դուրբեք։ Դա տրան չաս, էս դա գյումջում ինչ լա, էս կանալիզացիան կողքեն։ Դա ինչ լա սախտամը նիկցում չենք։ Ընկերությունում պնդում են, որ արտահոսքի միակ պատճառը կոյուղու կենցաղային աղբով խցանումն է, ինչը բնակիչների մեղավորությունն է։ Կապան քաղաքում ցավոք մի քանի նման հասցեներ կան խնդրարույց, որտեղ շարունակ խցանումներ են տեղի ունենում եւ շարունակ պարզվում է, որ այդ խցանման հիմնական պատճառն այն է, որ բնակիչները այդ կոյուղու ցանցը օգտագործում են որպես կարելի է ասել աղբատար, որը անթույլատրել է։ Բնականաբար ինչքան է փոխեն խողովակները, ընդլայն են նրա տարօրինակությունը, միևնույն է, այնտեղ խցանումները անխուսափելի են։ Ընկերության ներկայացուցչի պնդմամբ կոյուղու իրենց սպասարկման հատվածը պատշաճ կերպով մաքրվում է, խնդիրը ծագում է շենքի ներքին ցանցում։ Ինչ վերաբերում է այդ հարցի լուծմանը, ինչպես ասացի, պետք է դիմեն բնակիչները համատերություն, քանի որ այդ շենքի ներքին ցանցը հանդեսանում է բնակիչների ընդհանուր սեփականությունը, ես սպասարկում եմ համատերության միջոցով։ Դա համասի պետը մեր ասաց ինքը սիրով խորհուրդ կտա ու դիմեր ինչ անել խնդրի լուծման համար, սակայն մենք չունենք ոչ միջոց, ոչ մասնագետներ, որտեղ դա մեր ֆունկցիան չի, մասնագետներ էլ չունենք, որպեսզի կարողանանք մտնել շենքի ներքին ցանցը, այնտեղ աշխատանքներ կատարենք։ Իրավիճակի լուծման միակ տարբերակը զնման միջոցով արտահոսքի պատճառը գտնելն է։ Եթե վթարը շենքի ներքին ցանցում է, ապա ըստ կարգի շենքի բնակիչները իրենց հաշվին պետք է վերացնեն։ Իսկ եթե դրսում է, վեոլեա ջուրը չի խուսափում խնդիրը լուծելու պատասխանատվությունից։ Հավելենք նաև, որ տվյալ շենքի բակի նորոգումը եւ ասֆալտապատումը ներառված է համայնքապետարանի եկող տարվա աշխատանքային ծրագրում։ Չնայած ձմեռնամուտը, բայց Տաթև համայնքում շարունակվում են սուբվենցիոն ծրագրերի իրականացումը։ Անցնող տարվա ծրագրի ընդհանուր արժեքը 350 միլիոն դրամ է։ Մեր նկարահանող խումբը ծանոթացել է Տաթևում և Շինուհայրում մանկապարտեզների, ինչպես նաև Շինուհայրի երաժշտական դպրոցի հիմնանորոգման աշխատանքների ընթացքին։ Տաթևցի այս փոքրիկները հաջորդ աշնան հանդեսին կպատրաստվեն արդեն բարեկարգ մանկապարտեզում։ Ինչպես բնակավայրի մեծերն են ասում, գյուղը գյուղ է վազվզող երեխաներով, իսկ նրանց համար պետք է լավագույն պայմանները ստեղծվեն։ Երեխաները, եթե երեխաները չշփվեն, թե կուս փոքրալ ինչ ուրմալի։ Պետք է շփվեն, որ ծանոթանան իրեն հետ, երեխաները հասկանան։ 12-ան ունեցող Տաթևի նախակրթարանի վերանորոգումը կատարվում է սուբվենցիոն ծրագրի շրջանակում, որի ընդհանուր արժեքը 28 միլիոն դրամ է։ Համայնքապետ Սամվել Լալայանի խոսքով իրենց առաջնահերթություններից է նախադպրոցական ուսումնական հաստատությունների բարեկարգումը։ Չնայած ձմեռնամուտ է, բայց շինաշխատանքները նախատեսված պլանով ընթանում են։ Միայն թե եղանակային պայմանները հաշվի առնելով այստեղ պետք է արագացնեն տանիքի նորոգումը, որին կհաջորդի ներքին հարդարումը։ Խնդրել են կառավարությունը, իրենք հատկացրել են դպրոցից մի մասնաշենք, որի համար շնորհակալ ենք։ Այդ մասնաշենքի աշխատանքները ընդհանրապես երեխաների համար լավ վիճակում չէր, քանի որ մենք սկսեցինք, ասենք, երեխաների համար, որպեսզի ծնողները ողողներ կան, որ մեր երեխաները որտեղ տանենք, ինչ անենք, նախատեսվեց հենց մանկապարտեզներից սկսենք։ Հաջորդի հրապարակը տարածաշրջանի գյուղական բնակավայրերից ամենից շատ երեխա ունեցող Շինուհայրի մանկապարտեզի տարածքն է։ Շուրջ 160 երեխայի համար նախատեսված դիպային շենքի երկրորդ մասնաշենքն է նորոգվում կրկին սուբվենցիոն ծրագրի շրջանակում ընդհանուր 29 միլիոն դրամ արժողությամբ։ Այս պահին ըստ նախակրթարանի հնարավորության հաճախում է 92-ան։ Այս պահին կատարվում է ստեղ մասնակի աշխատանքներ, այսինքն մենք կտրում ենք ամբողջը այն գործողությունները, որ այս տարվա մեջ մի մասը ավարտել ենք, շինարարական աշխատանքը մանկապարտեզում ստեղ, եւ հետո շարունակեցինք, նպատակահարմար գտանք, որ այս մի կեսն էլ ավելացնենք, որովհետեւ ստեղ ամեղթար վիճակ էր, որ պետք է մի քիչ գեղեցկացնենք, որպեսզի երեխաները ավելի բարվոք վիճակում, գեղեցիկ վիճակում լինեն։ Վերանորոգումը կարևորում եմ նրանով, որ երեխաների անվտանգությունը ապահով լինի։
շատ կարևորում եմ նրանով երեխաների մոտ ճաշակը զարգանում, իրանց հոգեբանության վրա նա ազդում, այս վերանորոգում ինչու՞ չէ նաև աշխատողների աշխատանքի վրա ազդում, ավելի ոգևորված են իրանք աշխատում վերանորոգված պայմաններում։ Նախակրթարանի տնօրենը նշում է, երրորդ մասնաշենքի նորոգման դեպքում արդեն կկարողանան ընդունել ավելի մեծ թվով փոքրիկների, մանավանդ որ գյուղում երիտասարդ ընտանիքներ շատ կան։ Ամեն դեպքում գազաֆիկացումը կարևոր խնդիր է նախակրթարանի համար, դե խոսք են տվել ընթացքի մեջ, այս թոմա կստացվի, կարևոր վերանորոգումը ավարտենք, շենքի պայմանները լրի վերջացնենք, գազաֆիկացումը կստացվի։ Առաջիկա ծրագրերից խոսելիս Լալայանը հավաստիացրեց, որ նախատեսում են նաև Սվարանցում նախակրթարան ունենալ, որտեղ մշտական բնակվող այդ տարիքի 12 երեխա կա, հույս ունեն, որ թիվը կաճի։ Ունենք 23 թվականին նախատեսված 7 ծրագիր ու 290 միլիոնի կարգի աշխատանքները կատարվելու, էլի նույն ձևի համաներդրումով ինձ թվում է կստացվի, ծրագրերը հաստատված կառավարության կողմից հավանությունները տված է ու այդ աշխատանքները կսկսենք 23-ին։ 1960-ականներին կառուցված, ներկայումս 110 սան ունեցող Շինուհայրի երաժշտական դպրոցում էլ է շինարարական եռուզեռ։ Պետություն, համայնք և մասնավոր համագործակցությամբ 50 միլիոն դրամ արժողությամբ ծրագիր է կյանքի կոչվում, ինչը թույլ կտա արվեստի օջախում տաղանդավոր սաներ մեծացնել։ Ավելենք, որ Տաթև համայնքում լուսավորության արդիականացման մեծածավալ աշխատանք էլ է ընթանում։ Ընդհանուր առմամբ 2022-ին այստեղ նախատեսված է իրականացնել 350 միլիոն դրամ արժողությամբ սուբվենցիոն ծրագրեր, որից մոտ 237 միլիոնը հատկացրել է պետությունը, 34 միլիոնից ավելին համայնքը, 79 միլիոնը ապրելու բարեգործական հիմնադրամը։ Երկեհոնի հետ, երկեհոնի միջոցով, երկեհոնի հնչյուններով կապանցի դպրոցականներին արվեստին մոտենալու հնարավորություն տրվեց։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը մի քանի տարի արդեն իրականացնում է քո արվեստը դպրոցում ծրագիրը, հերթական կանգառը կապանում էր։ Ձեռի շարժումները նկատեցի, ոնց որ մեջը ոսկ կորմից չեն, այդ ջրի շարժումները, ոնց որ սենց ռուսենացած պլավն էր սեղմում, այստեղ նաշարին, թե դա շատ դուր եկավ, պրոֆեսիոնալիզմը նվագողի։ Ահա այսպիսի զգացողություններ պարգևեցին Կապանի արվեստի քոլեջի դահլիճում գտնվող երգեհոնի հնչյունները, իսկ կատարողը վաստակաշատ երգեհոնահար Թերեզա Ոսկանյանն է, ով հատուկ մայրաքաղաքից հասել էր Կապան իր փորձը փոխանցելու դպրոցականերին։ Պարզապես Հայաստանում այն վիճակն է, որ պարզապես երգեհոններն են արդեն շարքից դուրս գալիս և մենք ձգտում ենք, ամեն ինչ ենք անում, որպեսզի պահպանենք քանակը երգեհոնների։ Վերջին 10 տարում Կապանում ոչ ոք երգեհոն նվագել սովորելու ցանկություն չի հայտնել։ Միակ երգեհոնահարը արվեստի դպրոցի տնօրեն Մարինա Նահապետյանն է։ Երգեհոնի գործիքին նվագելու համար պետք է լավ դաշնակահար լինել առաջին հերթին և եթե ցանկություն ունեցող լինի, ես հաճույքով կպարապեմ, կսովորացնեմ, բայց դրա համար պետք է սեր լինի և աշխատասիրություն։ Ճիշտ է, դպրոցականները տպավորված էին երգեհոնով, բայց նախընտրում են, ինչպես ասում են, հեռանկարային ու եկամտաբեր մասնագիտություններ։ Որոշեցի խոանալ քաղաքագիտության մեջ, որտեվ հիմնականում ուսումնասիրում եմ համաշխարհային երկրորդ պատերազմի սխալները։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը արդեն մի քանի տարի է իրականացնում է քո արվեստը դպրոցում մշակութային ծրագիրը։ Հանրապետության տարբեր քաղաքներում դպրոցականները հանդիպում են արվեստագետների հետ, տալիս իրենց հուզող հարցերը։ Այս անգամ կանգառը կապանում էր։ Խնայողությունների միջազգային օրվակապակցությամբ Հայաստանի մարզերում, այդ թվում Վայոցում, անցկացվում է խնայողությունների խաղ խորագրով երկօրյա դասընթացներ։ Եղեգնաձորում դասընթացին մասնակցում են ավագ դպրոցի աշակերտներն ու դպրոցականները, մանրամասները տեսանյութում։ Ճիշտ ֆինանսական որոշումները բարձրորակ կյանքի երաշխիք։ Նման կերպ կարելի է անվանել Հայաստանի մարզերում անցկացվող խնայողությունների խաղ երկօրյա դասընթացները։ Խնայողության խաղը իրենից ներկայացվում է ինտերակտիվ և շատ հետաքրքիր խաղ։ Այն
փոքրիկ տնային տնտեսության մոդել է, պայմանականորեն ասած ընտանիք։ Մեր մասնակիցները 15 հոգի են եւ նրանք բաժանվել են 3 խմբերի։ Պայմանականորեն 3 ընտանիք մրցում են իրար մեջ։ Մեր խաղի ընթացքում ունենալու ենք հաղթող թիմ եւ հաղթելու է այն թիմը, որի ընտանիքի անդամների կյանքի որակը լինելու է ամենաբարձրը։ Փորձը ցույց է տալիս, որ նման ծրագրերը արդյունավետ են բոլոր տարիքային խմբերի համար։ Ձեռք բերած հմտություններն էլ կիրառելի։ Մենք խաղի միջոցով մեր մասնակիցներին փոխանցում ենք տեղեկատվություն բարձ ֆինանսական հասկացությունների մասին, այսինքն ինչ է բյուջեն, ինչ է ծախսը, ինչ է եկամուտը, խոսում ենք խնայողությունների մասին, առհասարակ մեր իրականության մեջ արդյոք հնարավոր է հիմա խնայել, ինչպես պետք է խնայել, երբ պետք է խնայել եւ ինչ գործիքակազմ կա խնայողության համար, որոնք իր այն ֆինանսական կառույցները, որտեղ կարելի է արդյունավետ խնայողություն իրականացնել։ Դասընթացները օգտակար են գնահատում մասնակիցները, որոնք սեփական բյուջե ունեն եւ երբեմն բախվում են որոշ խնդիրների հետ։ Խաղը սկզբից թվում էր շատ բարդ ու խճճված, բայց իրականում ընթացքում խաղալուց ամեն մի իրադարձությունից հետո հասկացանք, որ հնարավորինս շատ մոտիկ են ու կապված են մեր առօրյայի հետ, ու խաղի ընթացքում էլ շատ հմտություններ ձեռք բերեցինք, որոնք կարող ենք օգտագործել մեր կյանքի ընթացքում։ Մարզային նախաձեռնությունների և զարգացման ծրագրերի կենտրոն հասարակական կազմակերպությունը և Խնայողական բանկերի միջազգային համագործակցության միավորման հայաստանյան ներկայացուցչությունը դասընթաց է անցկացրել Եղեգնաձորի ավագ դպրոցում։ Նման հանդիպումներ մինչև նոյեմբերի 5-ը կկայանան նաև այլ մարզերում։ Նոյեմբերի 4-ին Հայաստանում նշվում է սոցիալական աշխատողի օրը։ Հասարակությունում ոլորտի մասնագետների դերակատարության աշխատանքի առանձնահատկությունների մասին է պատմում իմ գործընկեր Անի Գրիգորյանը։ Անահիտ Ավանեսյանը սոցիալական աշխատողի 12 տարվա փորձ ունի եւ այդ գործը համարում է ապրելավոճ։ Նոյեմբերի 4-ը Անահիտի եւ նրա գործընկերների մասնագիտական տոնն է։ Ասում է, որ ոլորտում պատահական չի հայտնվել, միշտ էլ մարդամոտ եւ պատրաստական խառնվածք է ունեցել։ Գործնականում ամեն նոր հանդիպում յուրահատուկ է, հենց դա է օգնում կատարելագործվել։ Աշխատանքը ունի դժվարություններ, կան բարդություններ, որոնք աստիճանաբար հաղթահարում ենք, բայց աշխատես ընտանիքի հետ առանց հավատալու, որ դու հաջողության կհասնես, իմաստ չունի։ Ունենք այնպիսի ընտանիքներ, որտեղ խնդիրը քրոնիկ է, բայց այդ ընտանիքների հետ էլ հավատով ենք աշխատում, հույս ունենալով, որ անպայման արդյունքի կհասնենք։ Ամեն անգամ յուրովի մոտեցում է հարկավոր, սակայն ամենից կարևորը ընտանիք մուտք գործելն է, վստահություն ձեռք բերելը, խնդրին ծանոթանալը։ Դրանից հետո աշխատանքը թիմային է դառնում։ Սոցիալական աշխատողին միանում են հոգեբանը, մանկավարժը, ըստ անհրաժեշտության այլ կառույցների աշխատակիցներ։ Մենք ծնողավարման դասընթացներ ենք անում մամաների հետ, պապաների հետ։ Վերցնում ենք ուժեղ կողմը ընտանիքին, կարող ընտանիք չիմանա իր ուժեղ կողմը որն է։ Հենց սոցիալական աշխատանքը դա է, որ պետք է բացահայտես այդ ուժեղ կողմը, հենց հիմքն էլ դնես դա ու փորձես քայլել ընտանիքի հետ։ Անահիտն ասում է, որ իրենք օգնության կարիք զգացողին երբեք խնդրի լուծման տարբերակներ ուղղակիորեն չեն առաջարկում։ Ձգտում են ճիշտ զրույցի շնորհիվ շահառուին բերել դրան։ Եղել են դեպքեր, որ հավաքվել ենք ու ասել ենք տարբերակ չենք տեսնում, բայց լուծումը տրվել է։ Եղել են դեպքեր, որ մի փոքրիկ միջամտությունը, մի փոքրիկ աննշան միջամտությունը ուղղակի կյանք է փրկել։ Մենք ունենք փակված դեպքեր, որ շարունակում ենք շփվել իրանց հետ, գալիս են, զանգում են։ Մարկարյանների բազմազավակ ընտանիքը սոցիալական աշխատողի գրագետ և ժամանակին աջակցելու հաջողված օրինակներից է։ Մասնագետների ուղղորդմամբ ընտանիքը մի քանի ծրագրերից է օգտվել, ինչի շնորհիվ այսօր նրանց կյանքը ինչ որ չափով բարելավվել է։ Սոցաշխատողը հաջողության հասնելու համար ընտրում է անընդհատ կրթվելու և ինքնակրթվելու ճանապարհը։ Եթե սոցիալական աշխատող ասում է, ինձ սովորելու ոչինչ չունեմ, ուրեմն ինքը սպառված սոցիալական աշխատող է։ Գնաս սովորես այդ դասընթացներում ու չկիրառես քո սովորածը աշխատանքի մեջ, քո արդեն սովորածը հավասարազոր է զրոյի։ Պետք է կիրառես։ Մարդու կյանքում ցանկացած մասնագիտություն կարևոր է, այդ թվում սոցաշխատողի մասնագիտությունը, որը անշուշտ ամենամարդասիրական մասնագիտությունն է։
Տաթև համայնքում վերաբնակեցված աբգայրաների ընտանիքը տարածաշրջանում նոր մշակույթ է ձևավորում։ Մեղուների համար փեթակներ են պատրաստում սեփական քրտինքով ստեղծած արհեստանոցում։ Իսկ տեղահանված ավետյանների ընտանիքը Սյունիքում եւ Արցախում միակն է, ով զբաղվում է մոմաթերթերի արտադրությամբ։ Վարպետների հետ զրուցել է իմ գործընկեր Արմինե Հարությունյանը։ Որպեսզի վերնահարկ դնենք, մենք վերնահարկ չենք դնում։ Տակից ենք հարկը դնում։ Այս մեղուն մեջը, որ լցված է, բարձրացնում ենք, տակից դատարկ հարկը, ասենք մոմաթերթերով հարկը դնում, հետո նոր, այս մեկը դնում արդեն երկրորդ հարկում։ Էլ մեղվին հատ-հատ չենք հանում, չենք անհանգստացնում։ Ամրանը մեղուն է մեզ համար աշխատում, ձմրանը մենք պետք է աշխատենք նրա համար։ Տաթև համայնքում միակ փեթակագործ նորայրը ձմեռնամուտին սկսում է ջրաջան միջատների համար տներ պատրաստել։ Արցախից տեղահանվել, եկել Շինուհայրում են սկսել արդեն ունեցած արհեստը բանեցնել։ 3 տուն ունեինք այնտեղ, մեկը ընդհանրապես չհասցրինք ոչ մի բան հանեինք այնտեղից։ Իսկ այն երկուսը Բերձորում էին։ Հա, Բերձորից հանեցինք, այս ամեն ինչը ընդեղ է եղել, հաստոսները էլի, ընդեղից բերեցինք, տեղավորվեցինք ստեղ։ Պետք չի հուսահատվել, պետք է ստեղծենք, արարենք, առաջ գնանք։ Բերձորում հումքը անտառից էին բերում, իսկ այժմ տախտակը գնում են, ինչը բարձրացնում է մեղվափեթակի գինը։ Նախկին 25,000 դրամի փոխարեն 35,000-ով են հիմա վաճառում։ Գնորդներ տարբեր վայրերից են գալիս։ Ինչքան թանկացում ա լինում, այնքան, ոնց ասում ա, ժողովուրդն ազգում է թանկությունը, որովհետև ասենք, օրինակ, մենք աշխատում ենք 1000 դրամի փեթակի մեջ, եթե թանկ լինի, թանկ են գնում, բայց էլի աշխատում ենք այդ 1000 դրամը։ Ուղղակի գնորդի համար արդեն դժվար։ Մոմը մենք լցնում ենք այս բունկերի մեջ, եռացնում ենք մինչև 138 աստիճան։ 138 աստիճանից հետո ինքը հանգստանում ա, այլ նյութերը հավաքվում են ֆիլտրերի մեջ, ինտեղ ֆիլտրեր կան, այնուհետև հեղուկ վիճակով լցվում ա հենց այս առաջի բունկերի մեջ, ստացվում ա հարթ բան, մոմը ստացվում ա հարթ լենտ։ 12 ժամից ավելի կացայում եռալով մոմը ազատվում է եվրոպական եւ ամերիկյան թղթերից, տարբեր դեղամիջոցներից եւ 100%-անոց մաքուր մոմաթերթը պատրաստ է փեթակ տեղափոխվելուն։ Բերձորից տեղահանված ավետյաների ընտանիքում էլ զարգացնում են մոմաթերթ արտադրելու ավանդույթը։ Արհեստանոցում ռուսական եւ թուրքական արտադրության սարքավորումները մրցակցության մեջ են։ Ռուսականը հաղթում է։ Թուրքականի վալցը բալկանյան մեղվատեսակների համար է։ Նրա բջիջը, եթե կարողանալ եք անում, 5-1 է։ Այդ մեկը, իսկ մեր ստեղի սորտերը, Կովկասյան գորշ դեղինը, սրանք իրանք բնական բանը գործում են 5-4-ի վրա, 5.4 մմ բջիջը։ Մարգարիտա մեկը 5.4-ով է, առողջ մեծ մեղուներ են ծնվում, որոնց մեղր արտադրությունը շատ ալին։ Որոշ դժվարություններ կան, բայց Սյունիքում եւ Արցախում միակ մոմաթերթի վարպետ Մուրազը պատրաստ է դրանք հաղթահարել։ Տարեկան 3-4 տոննա արտադրանք է տալիս, ինչպես ինքն է ասում, պահանջարկը կախված է բնությունից, բայց շուկայական մրցակցությանը փորձում են դիմանալ։ Արցախում պահանջարկը շատ մեծ էր, իսկ Շինուհայրում համեմատաբար նվազել է։ Ինձ հարկավոր է մի հատ վալց 5-4-ով թուրքականի համար։ Այ հետ է պրոբլեմը դա է։ Թանկարժույթը։ Ճիշտն ասած, արդեն էժան, հա՞։ Բայց քանի որ ես արդեն տեղահանված եմ, իրավիճակս էլ արդեն ամեն ինչ թողել եմ, հնարավորություն չունեմ այդ վալսը բերելու։ Որ վալսը փոխեի, նա լրիվ կոմպյուտերային է այդ մի հատը, ջերմաստիճանային այդ ինտերվալը ինքը պահում է, արտադրողականությունը պահում է, աշխատող հարկավոր չի, պուս կտվիր ինքը ընդեղ շարում է, մենակ վերցնես ու դասավորես։ Երիտասարդների տարածաշրջանում նոր մշակույթ ձևավորելը նպաստում են նաև մեղվաբուծության զարգացմանը։ Աբգարյաները նաև մեղվի մայրաբուծությամբ են զբաղվում եւ մեր պայմաններին հարմար տեսակներ բուծում։ Նրանք մեր մոտ գալիս են, ասենք երեխաներ շատ են գալիս, պրոստը գալիս են կանգնում նայում, ոնց են անում, ինչ են անում։ Առաջարկում ենք երեխաներին, որ ասենք երիտասարդների նկատի ունեմ, սովորեն, մեծ հաճույքով կօգնենք։ Մեծ հաճույքով, համ մեղվաբուծության մեջ կօգնենք։ Ու օգնել ենք արդեն, այս մի քանի ընկերների մեր օգնել ենք, իրանք էլ են սկսել մեղոպայելը։ Դե պետք է արտադրությունը, պետությունը պետք է էլի արտադրություն ունենա, որ առաջ գնա։ Գյուղում եկամուտ ստանալն ավելի հեշտ է, միայն թե չգիտես ինչու երիտասարդները ձգտում են քաղաքներում ապրել, բայց ուտելիք ստեղծում են գյուղի մարդիկ։ Մեր երկրին աշխատող
տղեր են պետք։ Մեր երկրին օրենքը փոխել եւ երիտասարդին աշխատացնելու օրենքը հարկավոր։ Այդ ծնված երեխան պետք է տեսնա, որ աշխատում ենք, որ ինքն էլ սովորի դա։ Ժողովրդին ուղղակի կամքա պետք։ Հա։ Կզարգանա, ինձ թվում է կզարգանա, էլի մարդիկ պիտի մտածեն, գնան դեպի զարգացում, որ զարգանա, եթե ոչ մի բան չանեն, պարզա չի զարգանա։ Բոլորն էլ ուզում են խաղաղություն։ Նայած ինչ գինք ունեն էլ այդ խաղաղությունը։ Ծրուցակիցներս նաև առաջարկում են պետությանը ծրագրեր իրականացնել մեղվաբուծությունը զարգացնելու նպատակով, իսկ դրա համար հարկավոր է մեղրի իրացման հարցը լուծել։ Մնացյալը մեղվապահները կանեն։ Անցնող շաբաթվա համար առանձնացրել էինք այսքանը։ Լուրեր լրատվականի ամփոփիչ թողարկումներ, ցտեսություն։